Վարչապետ Նիկոլ Փաշինյանն արդարադատության նախարարության աշխատակազմին է ներկայացրել նորանշանակ նախարար Սրբուհի Գալյանին եւ նշել Հայաստանում իրոք ուզում ենք ունենալ արդարություն եւ արդարադատություն։ Նա նաեւ շնորհակալություն է հայտնել նախկին նախարար Գրիգոր Մինասյանին։ Ադրբեջանում գտնվող հայ գերիների ազատ արձակումը մեծապես կօգնի Երևանի եւ Բաքվի հաշտեցմանը հավատարմակների հանձնման արարողության ժամանակ, լրագրողներին ասել է Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպան Գուրգեն Արսենյանը։ Մոսկվան շիդրթում Երևանին եւ Բաքվին հապճե պայմանագիր կնքել հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, հաշվի առնելով երկու կողմերի երկարամյա ճշնամտությունը, ռազմական գործողությունները եւ զոհերը։ Մենք հասկանում ենք, թե որքան դժվար է նրանց համար առաջընթացի հասնել, նշել է նա։ Մայրաթոր Սուրբ Էշմիածնում Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ սկսվել է Գերագույն հոգեվոր խորհրդի հերթական ժողովը։ Ժողովին որպես ատենապետ մասնակցել է Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք ամենապատիվ տեր Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը։ Մոսկվան պատրաստ է Ուկրաինայի հարցով բանակցությունների 28 նորանշանակ դեսպաների հավատարմագրերն ընդունելիս ասել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն արևմտյան միջազգային երկրների հակամարտությունը երկարացնելու ճշնամական կուրսը սխալական է, նշել է նա։ Նոան այսօր չարտերային թրիշկով մեկնել է Լոնդոն, որտեղ նոյեմբերի 7-ին կոնֆերանսիաների լիգայի փուլի 3-րդ տուրում կմրցի Չելսիի հետ։ Ստենֆորդ Բրիջ մարզադաշտում կանալի խաղը կմեկնարկի ուղիղ կեսգիշերին։